Ինչպես խոստացել ենք, այս պահին ձեզ ուզում եմ ցույց տալ խանութ, որտեղից որ առևտուր ենք անում շատ հաճախ, երբ լինում ենք Շարմ էլ Շեյխում, ու խորհուրդ ենք տալիս նաև մեր ընկերներին, որ հենց այդ խանութից գնեն որևէ բան, ինչ իրենց անհրաժեշտ է, որովհետև այստեղ ֆիքսված են արժեքները և չեն կարողանում, այսպես ասած, խաբել։ Այս պահին Գարիկը տաքսվարորդի հետ է պայմանավորվում, որպեսզի մեզ տանի եւս մեկ անգամ քաղաքը տեսնելու։ Այո, քաղաքը տեսնելու։ Լսում էր։ Այսպես, հիմա սպասում ենք, տրանսֆերը գալիս է, ի դեպ այս խանութ գնալու համար տրանսֆերը բոլորովին անվճար է, ընդամենը պետք է զանգահարել և պայմանավորվել WhatsApp-ի համարին։ Այսքան երևի որպես ինֆորմացիա։ Հեսա կտեսնեք այնտեղ ինչ կա։ Այս պահին Ջորջ Քլունի խանութի մոտ ենք։ Մտնենք ներս ու տեսնենք, թե ինչեր կարող են գնել։ Возьмите, пожалуйста, розыгрыш скоро будет. Ой, спасибо. Сегодня, да? Да? Ой! Այսպիսի բարեհամբույր վերաբերմունք։ Լատարիա լինելու։ Ջորջ Քլունի կոչվող այս խանութը գտնվում է Շարմ էլ Շեյխի Նաբակ Բեյ թաղամասում։ Այստեղից կարող եք գնել հուշանվերներ, կարող եք գնել ամեն ինչ, մրգեր անգամ, հյութ, Գարիկը հյուրասիրվել է այս պահին, բրիլյոկներ, ինչ աչքս տեսնում է, դա ասում։ Մի խոսքով ամեն ինչ, ու այս պահին հեսա կմոտեցնեմ ու գները կտեսնեք։ Ամենակարևորը քաղցրեղ են նաև։ Մենք ինչու ենք այս խանութը սիրում, որովհետև հեշտ է հասնելը։ Մի խոսքով ինքը բավականին մատչելի խանութ է ու Ջորջն էլ արդեն մեր ընկերն է։ Սա գովազդ չի, մեր անկեղծ կարծիքն է։ Այստեղ կա Շարմ էլ Շեյխի տուն տաների համար նախատեսված ահռելի տեսականի, այնպես որ այստեղից հաստատ որևէ բան կգտնեք որպես հուշանվեր ձեզ հետ տուն տանելու համար։ Մենք նույնպես այս խանութի մասին իմացել ենք համացանցից։ Մանրամասն հետևել ենք, հասցեն գտել ու եկել ենք ու վերադառնում ենք ամեն անգամ, երբ լինում ենք Շարմ էլ Շեյխում, այնպես որ սիրելի հայրենակից, դու էլ անպայման գոնե մեկ անգամ եղիր այս խանութում, որպեսզի կարողանաս ֆիքսված արժեքներով շատ մատչելի գնումներ կատարել։ Որպեսզի շատ չչարա։